Հարվածակայուն, ջրակայուն, քերծվածքակայուն, AC4, AC5 և AC6 բարձր դասի եվրոպական լամինատների գլխապտույտ տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութսրահներից, 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 3490 դրամից։ Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի հարգելի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին քննարկմանը, հարցեր տվեցին, հարցադրումներ արեցին, բայց հայտնի հանգամանքների բերումով տենց քննարկումը մի տեսակ կիսատ ստացվեց, եւ ես ուզում եմ ընդունել իմ մեղքը, ըստ ամենայնի տարիքը իրենը ասում է, եւ ես լրացուցիչ իմ կոմունիկացիոն հմտությունների վրա աշխատելու անհրաժեշտություն ունեմ, որովհետեւ ես երեկ ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով, խնդրում եմ, ես մեկը բաշխեք, էլի, ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով ընդդիմության զգայունությունները, չեմ ասում կտրիչ Ներսիսյան։ Ասացի ես մեկը բաշխեք։ Էդ էլ Մարդը ասեց, ես մեկը բաշխեք։ Այսինքն ոչ թե ասում եմ, այլ չեմ ասում։ Այս մարդիկ թողեցին, նեղացան, գնա, բայց ես իրանց չեմ մեղադրում։ Ես ըստ ամենայնի իմ միտքը լավ չձևակերպեցի։ Այսօր անկեղծ ասեմ, այ Ռուբեն Ռուբինյանը վկա։ Այսօր որոշել էի, որ եզրափակիչ խոսքում գալու եմ, ասելու եմ Գարեգին Բ, մեկ էլ ասի կարող է ՔՊ-ն սկսի։ Ասել եմ Ռուբեն։ Եվ վստահաբար կսկսեր։ Ուզում էի ասեի Գարեգին Բ կամ ուրիշ ավելի ուրիշ ձևակերպումներ, որ եւ ասեի հարգելի ընդդիմություն, այ որպես կարմիր գորգ այս արտահայտությունը փռում եմ ձեր ոտքերի տակ եւ վերադարձեք խորհրդարան, դա էլ չթողեցին որ ասեմ, էդ էլ չթողեցին որ ասեմ։ Եվ հիմա, հարգելի գործընկերներ, ամենահետաքրքիրն հենա, այս ընդդիմությունը, հարգելի ընդդիմությունը, էս ինչ լեգիտիմության թեմա է առաջ քաշում։ Ժողովուրդ ջան, լեգիտիմ չի։ Ասել եմ դեռ նախորդ գումարման խորհրդանի վերջում, վայր դրեք ձեր մանդատները, հրապարակը սպասում է ձեզ, հեղափոխություն արեք, ժողովուրդ ջան։ Ավելի լավ հեղափոխական իրավիճակ, քան ոչ լեգիտիմ ընտրությունը, ոչ լեգիտիմ իշխանությունը չկա։ Դա դրախտ է ցանկացած ընդդիմության համար։ Ձևերն էլ ցույց ենք տվել, գնացեք Գյումրիից, քայլելով կամ վազելով կամ այն մի ընդդիմությունը բանից էր գնաց, տարբեր կողմ, չորս կողմերից էին գնացել, չգիտեմ, նստեք այն աթոռին, նստեք այն, գնացեք հեղափոխություն արեք։ Էս ինչի մասին է խոսքը։ Էդ ես ընտրություններից առաջ եմ կեղծվել են ընտրությունը։ Էդ ում ձայնն է կեղծվել, ասել եմ հրապարակ կոչ եմ, ես եմ կոչ արել ժողովրդին դուրս գալ եւ հեղափոխություն անել։ Բա եթե էս ինչի են այս մարդիկ անդադ չեն կողմնորոշում, գնում են, գալիս են, դուրս են գալիս, ներս են մտնում, որովհետեւ այս մարդիկ լեգիտիմության խնդիր իրանք ունեն։ Իրանք այս դահլիճում տիրոջ կարգավիճակ չունեն, իրանք հասկանում են, որ տնվոր են գործուղված ինչ որ մի միսիայի մասին ու գիտեք, իրադարձությունները արագ են զարգանում, չի գալիս հանձնարարականը ինչ անել, չեն կողմնորոշվում, գնում են, գալիս են, գնում են, գալիս են։ Ես կարծում եմ, բայց սա իրանց պրոբլեմը չի, սա մեր պրոբլեմն է, սա Հայաստանի Հանրապետության պրոբլեմն է, եւ ես կարծում եմ, որ այս ընտրությունը կամ մանդատները վայր դրեք եւ զբաղվեք հեղափոխությամբ, կամ եկել եք, նստեք, աշխատեք, ամեն բառի վրա նեղանալ գնալը չեմ կարծում, թե ուժեղության նշան է։ Այստեղ իհարկե ամենա քննարկված, քննարկում շատ ակտիվ չեղավ, ես չեմ հիշում, գիտեք, որ այսքան 2 օր տևի կառավարության ծրագրի քննարկումը, ճիշտ է, չեմ ստուգել, բայց գոնե տպավորություն, էդ եմ ասում, տպավորությունների մակարդակում այս ամենակարճ քննարկումն է կառավարության ծրագրի, նախ այս չորրորդ ծրագիրն է, որ այո, չորրորդ ծրագիրն է, որ մենք քննարկում ենք, բայց քննարկվող հարցերի մեջ էլի Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված հարցերը որոշակի դերակատարում ունեին։ Ընդդիմության ներկայացուցիչը ասում է, ձեր իդեալը բանի հոգևորականի Նավասարդ Կճոյանն է եւ դուք ուզում եք նրա միջոցով։ Ես ձեզ ուզում եմ ուղիղ ասել, եթե Գարեգին Բ-ն Հերիք ա, կամ Կտրիչ Ներսիսյանը, արեք դե ժողովուրդ, մի արամ արեք։ Չէ՞։ Չէ՞։ Տրամաբանությունը կոտրվեց։ Պարոն Ղազարյան, ձեզ նկատողություն եւ նախազգուշացում։ Շատ լավ։ Եթե ընդունի այդ օրակարգը, ես այս ամբիոնից հանդիսավոր կերպով ասում եմ, որ ես կնստեմ եւ իր հետ կքննարկեմ ամենայն հարգանքով այդ օրակարգը։ Ես չեմ ասել երբեք, որ գիտեք ինչ, կան մերոնքականներ եւ կան ոչ մերոնքականներ, որոնց մի մասը կարա բարեվարքության կանոնները պահի, մյուս մասը չպահի։ Ես միշտ ասել եմ եւ իմիջիայլոց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգը հստակ ձևակերպված է։ Բարեվարքության կանոններ եւ այդ կանոնները պահելու հստակ մեխանիզմներ։ Ես ավելին աշխատանքային մակարդակով ասել եմ, որ ես այո, կարծում եմ, որ նաև պետությունը կարող է ելքի որոշակի ճանապարհ ապահովել նման բոլոր հոգևորականների համար։ Բայց խոսքը, այո, մեր ազգային արժեքների պահպանության մասին է, որովհետև մեր ազգային արժեքները դեֆորմացված են հենց այդ փաստի բերումով։ Մենք ոնց կարանք, ժողովուրդ, լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ, քաղաքական, մենք ոնց կարանք հանդուրժենք, որ մեր սրբություն սրբոցը ախտահարված է։ Դա լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ։ Ուզում եք վեհափառ ասենք, ուզում եք Գարեգին Բ ասենք, ուզում եք Կտրիչ Ներսիսյան ասենք, ինչ ուզում եք ասեք, այդ ամեն ինչից անդին կան փաստեր, որոնց մասին գիտի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ յուրաքանչյուր հավատացյալ։ Այդ լեգիտիմության խնդիրը տեղ է, լեգիտիմությունը գերկարևոր հարց է։ Այսօր դուք ընդդիմության ներկայացուցիչ ասում է, Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է այդ եկեղեցուն։ Իհարկե հավատում է, պրոբլեմը տեղ է, որ Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է, իսկ եկեղեցու գլուխը չի հավատում Աստծուն ընդհանրապես։ Ինքը հոգևոր կյանք չունի։ Ինքը ժխտել է Աստծու հետ իր ուխտը, եւ այդ ուխտադրժությունը փաթաթված է մեր բոլորի վզին։ Ես պատրաստ չեմ այդ ուխտադրժության պատասխանատվությունը կրել։ Պատրաստ չեմ։ Գիտեք ինչի, հիմա ասեմ ինչի։ Այսօր երկու անգամ Նոր Կտակարանի Մատթեոսի ավետարանի երանիներից մի-մի նախադասություն հնչեցվեց, ես էլ ուզում եմ իմ նախադասությունը հնչեցնել Մատթեոսի ավետարանի երանիներից։ Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետև Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք, սուտ ասեն։ Ցնծացեք եւ ուրախացէք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որ ձեզնից առաջ են եղել։ Այս դրա համար ես չեմ կարող հանդուրժել։ Իսկ այսօր եկեղեցու պաշտպանության դիրքերից հանդես են գալիս մարդիկ, ովքեր, ասում եմ, չգիտեն Աստվածաշնչի, Կտակարանի, Ավետարանի մեջ ինչ տարբերություն կա, չգիտեն։ Նրանց համար եկեղեցին ընդամենը գործիք է, ընդամենը փող լվանալու մի համակարգ, քրեական ենթամշակույթի մի հերթական պլատֆորմ։ Սրա մասին է խոսքը։ Եւ էլի ասում եմ, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու պատարագի կանոնական տեքստում 40-ից ավել անգամ խաղաղություն անունը, արտահայտությունը հնչեցվում է։ Հիմնականում Աստծուն աղաչելով խաղաղության համար։ Աստծուն աղաչելով աշխարհի խաղաղության համար։ Այսինքն մի քանի տեղ ընդգծվում է աշխարհին խաղաղություն։ Պետրիշ Ներսիսյանը կամ Գարեգին Բ-ն պատերազմի կուսակցության ներկայացուցիչը։ Ինչի համար է պատերազմի կուսակցության ներկայացուցիչ։ Էս ինչ որ էստեղ խոսվեց, հավատարմությունա կոնֆլիկտին։ Այն կոնֆլիկտին, որը բխում է ստալինյան հայրենասիրությունից։ Այն կոնֆլիկտին, որ դրվել է Հայաստանի Հանրապետության հիմքում, որ տեսեք ինչ են ասում։ Անընդհատ, անընդհատ ինչի մեջ են ինձ մեղադրում։ Ինձ մեղադրում են, որ ես մի պարզ բանի, ես պարզ հարց եմ տալիս եւ խնդիր եմ առաջադրում։ Մենք մեր միջավայրում պետքա կարողանանք ապրել առանց արտաքին օգնության։ Իրենց ասածը ի՞նչ է։ Եթե մենք շարունակենք գնալ այն ճանապարհով, իսկ մենք բոլորովս, բոլորովս, բոլորովս մինչև 2024 թվականը բոլորովս նույն ճանապարհ, բոլորս նույն ճանապարհով ենք գնացել։ Այդ ճանապարհի մեջ մի քիչ սենց, մի քիչ, բայց բոլորովս նույն ճանապարհով ենք գնացել։ Եթե մենք գնանք այդ ճանապարհով, բոլոր ճանապարհները տանում են մի տեղ։ Գիտեք որտեղ են տանում այդ ճանապարհները։ Մի տեղ, որտեղ ավարտվում է Հայաստանի անկախությունը։ Որովհետև երբ որ մենք այստեղ ինքնուրույն չկարողանանք ապրել, ընդդիմության մյուս ներկայացուցիչն ասում է, ինչ եք ժառանգել եւ ինչ եք ստացել։ Ասեմ, դաժան է, բայց ասեմ։ Ես ընդ որում մինչև 2024 թվական այդ երկրի վարչապետն եմ եղել եւ ասում եմ որպես այդ երկրի վարչապետ։ Մենք մարիոնետային պետությունը դարձրել ենք մի պետություն, որը անկախ եւ ինքնիշխան լինելու շանս ունի։ Շանս ունի։ Այս քաղաքական ուժը, ոչ թե մարդիկ, որովհետեւ մարդկանց մի մասը, ես չեմ ուզում մարդկանց բան անել, թիրախավորել, բայց այս քաղաքական տրամաբանությունը ինչի է հայտնվել Հայաստանի քաղաքական դաշտում։ Որովհետեւ բոլորին ակնհայտ է դարձել, որ մենք հատել ենք, անցել ենք մարիոնետային կուսակցության տրամաբանությունից, դուրս ենք եկել, մտել ենք մի տրամաբանություն, որի ավարտին մենք կարող ենք, շանս ունենք լինել պետություն։ Իրանք եկել են, որ այդ ասում եք բանի շղթաները, չէ՞, ում շղթաներն է։ Իրանք եկել են, չգիտեմ իրանցից ով անձամբ գիտակցում դա, ով չէ, իրանք եկել են, որ այդ շանսը զրոյացնեն։ Դրա մասին է խոսքը։ Էս է իրանց առաքելությունը։ Բայց ես իրանց մի բան եմ ասում, դուրս եկեք այդ առաքելությունից եւ դուք կդառնաք հայաստանյան քաղաքական ընդդիմություն, մենք կվիճենք շատ ավելի սուր իմիջիայլոց, ձեզ չթվա թե էս է սուր բանավեճը։ Էս գիտեք ինչ մեզ համար հոյակապ կոմֆորտ բանավեճ է։ Որովհետեւ այս բանավեճը մենք նախորդ քան որ թվից դե նախորդ 8 տարում տարել ենք, էս մեզ համար շահեկան բանավեճ է։ Դժվար բանավեճ է նա, երբ որ մենք թուղթ ու գրիչով սկսենք վիճել իրար հետ։ Դուրս եկեք այդ տրամաբանությունից եւ դուք խնդիր չեք ունենա։